Շլավա ժողովուրդ օրացակը միացան։ Շատ ես մենք էլ բոլորով ուրախ ենք ասենք։ Անջալիկ Քոչարյանի հետ կապված ստորագրահավաք սկսել լրագրողի վիրավորելու համար, որպեսզի էթիկայի հանձնաժողով ստեղծի։ Ընդդիմությունը արդեն համաձայնություն տվել է։ Ինչ դիրքորոշում ունեն իշխանությունները այդ հարցով, պատրաստվում եք էթիկայի հանձնաժողով քննություն սկսել Անջալիկ Քոչարյանի վարքի հետ կապված, որտեղ վերջինս անդադար կամ լրագրողներին է վիրավորում կամ ձեր թիմակիցներին, գիտենք, որ ներսում կոնֆլիկտներ կա։ Որտեղից գիտեք, որ ներսում Գիտենք, ներբերեկությունը կանանց Մամուլը ինչ ասես գրում, հա։ Գրում եք, որ ես ու Քոչարյան Անդրանիկը լուրջ հակամարտություն ունենք, հետո բարիշեցինք, հետո կռվեցինք եւ այլն։ Լավ, ուրեմն դուք էլ ձեր հարցին պատասխանեք, եթե դուք ձեր իրականությունը ունեք, ես ինչ պատասխանեմ։ Դուք ասում եք թուղթ կա, որտեղ կա ստորագրությունը հավաքվում, ես այս թուղթին ծանոթ չեմ, երբ որ այդ թուղթը կտեսնեմ, երբ որ խմբագրությունը, երբ որ խմբակցությունը քննարկի, ես ձեր հարցին կպատասխանեմ։ Ես ի տարբերություն մեր ընդդիմադիր գործընկերների, որոնք պատրաստ են միջպետական խաղաղության համաձայնագիր քննարկել եւ գնահատականներ տալ եւ հարցազրույցներ տալ, ես չպատրաստ չեմ նույնիսկ այդ մի էջանոց փաստաթղթի վերաբերյալ բան ասել, որ չեմ տեսել։ Իսկ ընդհանրապես վատ եմ վերաբերվում Հռիփսի Մեջեբեջյանի շատ վատ։ Վերադառնանք համաձայնագրին։ Ես զանգահարել եմ իրեն, հենց այդ միջադեպին ծանոթացել եմ, ես դուրսն եմ երկրում չեմ, զանգահարել եմ իրան, իր հետ խոսել եմ, ուզեցել եմ հասկանալ, թե ինչ է տեղի ունեցել եւ խոսել եմ։ Այո։ Ես խնդրում եմ իրան այդ հարցը։ Ես տեսեք, ես մի քանի դրվագ եմ ունեցել, որոնց հետ կապված հանրությունը եւ լրագրողները բաներ են արել։ Ես ներողություն եմ խնդրել եւ ես համարում եմ, որ դրանով ես էլ ավելի ուժեղացել եմ եւ կարծում եմ յուրաքանչյուր մարդով ներողություն եմ խնդրում, էլ ավելի ուժեղանում։ Իսկ դու կարմիրատեսկայի հանձնաժողով պետք է ձևավորի։ Խնդրում եմ, էլի թող գա փաստաթուղթը տնեմ լրագրողները հարգելի, ինչի տակ են ստորագրել։ Մի հատ քննարկենք, հասկանանք, կասեմ, էլի հետո տեսեք, դա ազգային ժողովի նախագահի որոշելիքը չի, դա խմբակցությունների, տեսեք, խմբակցությունների ղեկավարներն են որոշում, խմբակցությունն է որոշում, այլ ոչ թե ազգային ժողովի նախագահը։ Պարոն Սիմոնյան, համաձայնագրին վերադառնանք։